Իսպանիայի փրկարարները տեղեկացնում են, որ միջերկրական ծովում հայտնաբերել են 167 ողջ և 13 մահացած ներգաղթյալների, ովքեր գտնվում էին ռետինի նավակում։ Մահացածների թվում կան երեխաներ և կանայք։ Proactive Open Arms փրկարարական խմբի խոսնակ Լաուրա Լանուզոն նշել է, որ փրկված անձանց շարքում են 121 տղամարդ, 40 կին և 6 երեխա։ Նրանց հայտնաբերել են Սաբրաթա լիբիական քաղաքից ոչ հեռու։ Նրանք գտնվում են չափազանց ծանր վիճակում, առանց ջրի ու սննդի։ Փրկարարական ջոկատի հիմնադիր Օսկար Քամպսը գրել է իր Թվիտերանեջում, որ զոհվածների թվում կային հղիկանայք։ Միևնույն ժամանակ Save the Children կազմակերպության ջանքերի շնորհիվ փրկվել է ներգաղթյալների 90 հոգանոց մեկ այլ խումբ։ Այս գործողությունները համակարգում էին Իտալիայի սահմանապահ զորքերը։ Զորքերի խոսնակը տեղեկացնում է, որ միայն 3 շաբթի օրվա ընթացքում 260 ներգաղթյալներ են փրկվել տարբեր նավերից։ Միջեկական ծովի հարավային հատվածում այս օրերին ընդհանուր առմամբ փրկվել է շուրջ 600 մարդ։ Միգրացիայի միջազգային կազմակերպության տեղեկությամբ այս տարվա ընթացքում շուրջ 2200 ներգաղթյալներ զոհվել են միջեկական ծովում, փորձելով հասնել Եվրոպա մայր ցամաք։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։